են այնքան քննարկվեց, երևի թե քիչ ասելիք մնաց մեզ, բայց կարծում եմ, որ կարևոր չի համամասնական, մեծամասնական, կարևորը ընտրությունների արդյունքներն են եւ այն ընտրությունները, որոնք մենք իրականացնելու ենք։ Իսկ դրա համար երկու կարևոր նախապայման կա։ Առաջինը նոր ընտրական օրենսդիրքը, բարեփոխված, որը հնարավորություն է տալիս անցկացնել արդար ազատ ընտրություններ, եւ երկրորդը այն քաղաքական կամքը, որը դրսեւորում է իշխանությունը։ Բայց ես ուզում եմ նաեւ ավելացնել, որ շատ կարևոր են նաև ընդդիմադիր ուժերի, ընդդիմադիր քաղաքական կուսակցությունների, որոնք մասնակցելու են ընտրությունների, նրանց քաղաքական կամքը եւ նաեւ մեր հասարակության, որովհետեւ եթե մենք բոլորս ուզում ենք ունենալ արդար թափանցիկ եվրոպական չափանիշներին համահունչ ընտրություններ, մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ, մենք պետք է այդ կամքը դրսևորենք, մենք պետք է տեղերում աշխատանք ստանանք եւ նաեւ մի շատ կարևոր հարցի մասին եմ ուզում խոսել, դա քաղաքական մշակույթն է, որը ցավոք սրտի դեռ չի ձևավորվում, ուժեղը հաղթում է, մնացածը պետք է շնորհավորեն։ Ես շատ մեծ ցանկություն ունեմ, որ այս ընտրություններում, որտեղ մեր գերխնդիրը բնավ շատ ձայներ հավաքելը չէ, այլ ազատ արդար ընտրություններ անցկացնելը, մենք կարողանանք ձևավորենք այդ քաղաքական մշակույթի տարերը։ Արդյոք համամասնականի անձներում համակարգը չի նպաստելու դրան, ենք հասկացել, որ դերը Իսկ երևի թե մենք գնալու ենք այդ ուղղությամբ, աշխատանքներ ենք տանելու, բայց չեմ կարծում, որ այս ընտրություններին արդեն ընդամենը 4 ամիս ժամանակ է մնացել եւ մեծամասնական ընտրակարգը, այսինքն այն ընտրակարգը, որը մեզ պարտադրում է ընտրական օրենսդիրքը, մենք պիտի պահպանենք եւ նաեւ շատ երկրներում է այդ կարգը պահպանվում, դա միայն տեսնել դրա մեջ բացասական գծեր կարծում եմ այդքան էլ ճիշտ չի, որովհետև մեծամասնական ընտրակարգով դրված պատգամավորները շատ ավելի սերտ են աշխատում իրենց ընտրողների հետ եւ նաեւ մարզերում եւ այն ուժերը, որոնք շատ այդ հարցը բարձրացնում են, կարծում եմ խնդիր ունեն ռեսուրսների կարգերի հետ կապված, հատկապես մարզերում, եւ դա է պատճառը, որ նրանք անպայման ձգտում են համամասնական ընտրակարգով։ Բայց ակնհայտ է, չէ՞, քաղաքական դաշտում Մայակովանցյան եւ բանավիճելուց հայրախառը զրույցով, ուրիշ ոչ մի բանով միջեր կարող չի ասել։ Գիտեք, ազգային ժողովում այդ պատգամավորը աշխատում է իրավական ազնաժողովում եւ մենք իր աշխատանքը տեսնում ենք։ Երևի թե քիչ ժամանակվա մեջ նա իրեն դրսեւորեց եւ երևի թե դեռ այնքան հայտնի չի, բայց որպես պատգամավոր ենք իրեն դրսեւորել։ Նախ ես էլ արդից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլորին համայն հայության ամանորին։